Ինչու եւ ինչ հանգամանքներում բռնկվեց իր դեհը, ինչպես զոհվեցին 15 զինվորները։ Տասնյակ վարկածներ են պատտվում։ Քնչական կոմիտեի տվյալներով Վաշտը 21 թվականի մայիսի 13-ից է տեղակայվել Ազատ գյուղի տներից մեկում։ Նախասրահն ու երկու սենյակները ծառայել են որպես զինանոց եւ զորանոց, որտեղ եղել են զինվորական երկհարկանի մահճակալները։ Կացարանը ջերուցվել է նախասրահում տեղադրված փայտե վառարանով։ Կեսգիշերն անձնակազմի հիմնական մասը քնած է եղել, իսկ ժամկետային երկու զինծառայող վարորդները գնացել են աղբյուրից ջուր բերելու։ Օրվա հերթապահ զինվորներից մեկը եղել է կացարանից քիչ հեռու գտնվող խոհանոցում և խոսել է բջջային հեռախոսով։ Այդ ընթացքում Վաշտի պատասխանատու կապիտանը 5 լիտր տարողության պլաստմասե տարայի ավտոբենզինով փորձել է վառել վառարանը։ Այդ հատվածում եղել է բենզինով լի 5 լիտրանոց 10 տարա, միջտեր դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է 9-ը։ Վառարանն ավտոբենզին լցնելուց հետո բոց է բռնկվել։ Կապիտանը, այրվածքներ ստանալով, մեխանիկորեն ավտոբենզինով լի տարան նետել է մի կողմ, որն ընկել է կացարանի մեջ։ Սպան և վերակարգի մյուս զինծառայողը այրվածքներ ստանալով մի կերպ կարողացել են դուրս գալ կացարանից, մյուսներին մուտքով դուրս գալ չի հաջողվել։ Երկու հոգու փրկել են դրսում գտնվողները։ Վարորդներից մեկն ուրալով երկու անգամ հարվածել է կացարանի պատին անցք բացելու համար։ Պատի որոշակի հատված քանդվել է։ Կացարանում մնացած դիերը դուրս են բերվել հրդեհը մարվելուց հետո։ Կապիտանը բուժվում է այրվածքաբանության կենտրոնում, վիճակը ծանր է։ Կոնտակտի մտնելու հնարավորությունը քիչ է, այլ որտեղ դեմքի շրջանում ունի բազմաթիվ վնասվածքներ։ Այրվածքաբանության կենտրոնում բուժվող մյուս երկու տղաների առողջական վիճակում ևս փոփոխություն չկա։ Նրանցից մեկը Վաշտի հրամանատարի հետ վերակենդանացման բաժանմունքում է կայուն ծանր վիճակում։ Երրորդի վնասվածքներն ավելի թեթև են, այրված են վերջույթները։ Դեպքից հետո հանրության հարցերին զուգահեռ առաջ էին գալիս բազմաթիվ վարկածներ, ԱԹՍ-ի հարվածից մինչև դիվերսիոն ներթափանցման փորձ։ Բացառված է, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող տարածքում ԱԹՍ-ի որևէ տվյալ չունենք քնչական մարմինները, այդ թվում նաև դատախազությունը։ Վերջին տարիներին բավականին լուրջ հարված է հասցվել բանակի կարգապահությանը, պնդում են ընդդիմադիրները։ Նրանց խոսքով ողբերգությունից հետո պաշտոնակությունների որոշումները պետք է ընդունվեին ծառայողական քննության հետևանքով։ Բոլորը պատասխանատու են, դուք հետո չարդարանան, բայց գիտեք, մենք զեկուցում էինք, բայց զեկուցները մնացին անտարբեր։ Ձեռները սեղանին թող խփեին, թող իրավիճակ փոխեն, ձեռները սեղանին թող խփեին, թող տարածքային կառավարման նախարարն ու Նիկոլ Փաշինյանը առաջնագիծ կահավորեին կամ նոր կեցավայրեր կառուցեն։ Երկու տարին բավարար է եղել ոչ միայն այդ կացարանը կարգի բերելու, այդ բավարար է եղել նաև զրոյից կացարաններ կառուցելու։ Հիմա ասում են, որ ասենք Իտալիայից համապատասխան, ասենք, մոդուլներ են բերում եւ այլն, եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունը ունի ամբողջությամբ այն ներուժը, որտեղում կառուցի համապատասխան պայմաններ իր զինծառայողների համար։ Պաշտպանության նախկին նախարարի խոսքով այս դեպքը պետք է ահազանգ լինի, որ մնացած տեղերում վերահսկողություն իրականացնեն ու շտկեն վիճակը, կանխելով հնարավոր ողբերգությունները։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։